արևային տեխնոլոգիաների արագ առաջընթաց իր հետ բերում է մեծ հնարավորություններ։ Այսուհետ կարող եք զրոյացնել էլեկտրաէներգիայի ծախսերն ու հասնել երկարաժամկետ խնայողության, եթե տեղադրեք Ohm Energy ընկերության առաջարկած բարձրորակ արևային համակարգերը։ Ohm Energy-ն առաջարկում է առաջադեմ ու բարձրակարգ էներգետիկ լուծումներ ձեր անհատական կարիքներին համապատասխան։ Հիմնադրվելով 2016 թվականին միջազգային որակավորված մասնակիցների կողմից, այսօր արդեն Ohm Energy-ն առաջատար դիրք է գրավում տարածաշրջանում, հանդիսանալով համաշխարհային ընկերությունների էքսկլյուզիվ եւ պաշտոնական ներկայացուցիչը։ Գործնական ու գիտական հարուստ փորձ։ Տեղադրված ավելի քան 200 արևային կայան, միջազգային որակավորում ունեցող էներգետիկ մասնակիցներ, գերմանական եւ շվեյցարական համալրող բարձրորակ սարքավորումներ, անվտանգ եւ հուսալի համակարգեր, արևային կայանի աշխատանքի եւ արտադրողականության վերահսկողության համակարգեր, մոնիթորինգ։ Ընկերության փորձառու մասնակիցները հաշվի են առնում անհրաժեշտ բոլոր հանգամանքները լավագույն արդյունք ապահովելու եւ ձեզ գոհացնելու համար։ Ohm Energy, արևը քեզ նոր արա։